Ողջույն բոլորին։ Հարգանքներս։ Ճիշտնասած անդրադարձների համար եւ որոշ լուսաբանողների համար։ Բայց սկզբում անդրադարձների համար։ Ուրեմն մի քանի վարկյան, սպասենք, ես գիտեմ բոլորը տարված են դիտելով թե որ քաղաքում ինչպես են սրանց հերթական անգամ մերժում։ Սահավակներ մեր ընկերներ, ուրեմն ժողովուրդ ջան, ասեմ, որ նախ շնորհակալություն բոլորիդ։ Շնորհակալություն բոլորիդ, որ ճիշտ եք ընկալել ինչի մասին է խոսքը ու այդուհանդերձ եկել եք։ Շնորհակալություն նրանց, ովքեր չեն եկել, բայց նամակներով, զանգերով գրել էին, որ մեզ հետ են, ինչ-ինչ պատճառներով։ Դե բնականաբար ես չեմ ուզում ինչ-որ խոսել եղանակային պայմաններից եւ այլն։ Բայց ամեն դեպքում հիմա փորձենք անդրադառնալ։ Ուրեմն հա, մի հատ անդրադառնամ պարաթիվին, մեկ էլ Նաիրա Զորաբյանին, ըստեղ ես անհամբեր եմ, էլի։ Հետո խոսենք, թե իրականում ինչ կար։ Պարաթիվին, նույն Հայաստան Դաշինքի Վահե Հակոբյանի կնոջ թիվին, իրենց սյունեցի համարող այս ընտանիքը, ով բազմիցս թալանել ու սնանկացրել է սյունիկը, զորով եկել խնդրում են, որ այսուհետ իրենց գործողություններին առավել կոպիտ ու ամբողջական անդրադառնան։ Զորով ստիպում են, որ եկել խնդրում են, ասում են, աղաչում ենք գնել ջան, արի կլինի ավելի լավ, ավելի այնպես խորքից ասա ինչ որ ասեմ ես։ Բայց իհարկե այսօր դա չեմ ասի։ Պարաթիվին գալիս վերևից նկարում է, ընկերում է Նիկոլ Փաշինյանի աջակիցների հուշքու հանրահավաքը։ Սա մեր լրատվությունն է ու դեբիլությունը իր ողջ էությամբ։ Իմիջայլոց հենց ձեր մասին էր այսօրվա հավաքը։ Ձեր դեբիլության մասին էր այսօրվա հավաքը ժուռնալիստների, լրատվականների։ Ես անգամ լրագրողել չեմ, բայց համենայն դեպս փորձում եմ միշտ պատասխանատու հայտարարություններ անել, որպեսզի հետո ստիպված չլինեմ արդարանալ կամ աչքերս փակել ու չտեսնել, որպեսզի չտեսնեմ, թե ինչպես են ինձ կարկոծում սուտ հայտարարությունների համար։ Եթե ես տարածեմ այնքան սուտ, ինչքան որ դուք, հավատացեք, դուք ուղղակի տան դարպասից դուրս չեք գա։ Դեռ չխոսեմ ձեր վերտալյոտների մասին։ Ուրեմն հերթական անգամ նույն դեբիլներին մի անգամ էլ կասեմ, չեմ զլանա։ Դա Նիկոլ Փաշինյանի աջակիցների հավաքը չէր։ Դա Գնել Սարգսյանը, քաղաքացի Հայաստանի Հանրապետության հավաք էր արել խոսելու համար ու ընդհանրապես ոչ մեկի դեմ և ի սատարումս ոչ մեկի, այլ հանրային համերաշխության մասին, որը ձեր շատ մեծ գլխի, ասենք ջերմոցում աճացած գլխի միջի փոքրիկ բջիջները անզոր են ըմբռնել։ Բայց Պարաթիվին ու տիրոջը, մեր պատգամավորին, քուչեքում թափառող սյունիկ լափածին, կանդրադառնամ առանձին։ Այստեղ ավելի հետաքրքիր թեմա կա։ Իսկ թեման կայանում է ինչում։ Թեման ամբողջովին Նաիրա Զորաբյանն է, ով գրառում էր կատարել հետևյալ կերպով. Նիկոլ Փաշինյանի համակիրների հուշքու հանրահավաքը,
Այն անցնում էր Նիկոլը Գանձը եւ գնել ջան Նիկոլի համար այնքան եմ ասֆալտներին պարկել, մինչեւ հիմա մեջքս ցավում է վանկարկումների տակ։ Աննախադեպ հզոր հանրահավաքը մազոխիստաբար մինչեւ վերվեց։ Աննախադեպ հզոր հանրահավաքը մազոխիստաբար մինչև վերջնայելով իմացա, որ Նիկոլին Գանձ համարող Հասմիկ Ջոջեի աղջիկը այսօր ատեստատ է ստացել, եկեք բոլորով ասենք շնորհավոր, հզոր էր, հզոր։ Նաիրա Զորաբյան, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ամաչում եմ, խիստ ամաչում եմ, որ թույլ եմ տվել, որ իմ երկրում երբևէ ազգային ժողովում լինի քեզ նման մեկը, ով ներկայացնում է մարդու իրավունքները, այսինքն ազգային ժողովի մարդու իրավունքների երբեմնի նախագահ է եղել, եւ դա դեռ քիչ է, ԵԽԽՎ-ում էլ Հայաստան է ներկայացրել։ Ուրեմն, երբ որ ասում ենք մարդ, Հասմիկ Ծոյան մեջ նա մտնում։ Ես հասկանում եմ, որ ձեր պատկերացրած մարդու իրավունքները մի քանի մարդու մասին են եղել, եւ դա է եղել պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունում իրավունք բառը ասֆալտի տակ է եղել։ Բայց չէի պատկերացնում, որ մարդը կարա իր արած համցանքի հանցավոր գործունեությունը, սա բարոյական նորմերով ասված հանցավոր գործունեությունը, այսքան իցույց դնի։ Ես երբեք չեմ ցանկացել անդրադառնալ թե ձեզ, թե ձեր ղազագրին, ձեր դստեր վաճառքին, դա ձեր ընտանեկան գործն է, դուք այդտեղ գիտեք ով ա ում ծախում, բայց գիտեք ոնց, մեկը, ով իրենց առաջնորդին ամաչում ա դուրս բերի առաջին պլան, որովհետև գիտի, որ մարդիկ կփախնեն, դժվար թե ունի բարոյական ենքան իրավունք, որ քննադատի մի քաղաքացու, ով որոշել էր հանրային համախմբման փորձ կատարել ու որը իմիջայլոց ստացվեց։ Հիմա ասեմ, թե ինչպես ստացվեց, հետո նարաջանքո հետ խոսենք դեռ։ Ես հասկանում եմ, որ դուք ներվային կին եք, գուցե կանացի որոշ հանգամանքներից ելնելով էլ մի քիչ չարացած եք, բայց ձայնագրությունն էլ կա։ Տես, ես հանրային, ես քաղաքացի լինելով Հայաստանի Հանրապետության, կոչ էի արել իմ Facebook-յան էջով, ընդ որում, հեռուստատեսության իմ հարթակը երբեք չօգտագործելով։ Եվ հենց այս սրա համար, որովհետև իհարկե ես գիտեի, որ դուք շահագործելու եք։ Իմիջայլոց ասեմ, անգամ կուսակցության վարչությունը դեմ է եղել, որ ես դա անեմ։ Ես իհարկե այնտեղ հասկացրել եմ, որ դա քաղաքացիական աշխատանքա, քաղաքական բաների մասին չի, բայց ամեն դեպքում այդպես ստացվեց ու իհարկե ընկալեցինք։ Եվ ոչ մի ռեսուրս չի օգտագործվել, բացարձակ փող չեմ բաժանել, դա հաստատ, փող չկա այդ, որ բաժանենք, Պերերիվի հարց չեմ լուծել, մի 15-ատ հեռուստատեսություն ու կայք չեն լուսաբանել, քայլերթ չեմ կատարել, համերգ չեմ դրել,
Եվ ամենակարևորը չեմ հայտարարել որ դա ձեր դեմ է։ Հասկանում եք տարբերությունները։ Ու այդքանից հետո եկել էին շատ ավելի շատ գիտակից քաղաքացիներ, քան գալիս են օրվա կտրվածքով ձեր ծաղկե փնջի մոտ, ովքեր պաշտոնյաներ են, ովքեր պիտի որ այնքան բան հասցրած առած լինեին, որ հասարակության սերը վայելելուց լինեին, ովքեր բաժանում են փող, ովքեր սերմանում են ատելություն, եւ այլն, եւ ու լուսաբանվում են մոտ 15 հատ հեռուստատեսումով ու ռադիոյով, ու կայքերով, այդ ամեն ինչը քիչ է, դեռ մի 20 օր էլ փողոցները անցած քարշ են գալիս։ Այո, քարշ են գալիս։ Այստեղ ես մի դիտարկում անեմ։ Երբ Նիկոլը Փաշինյան հեղափոխություններին հեղափոխության ժամանակ ասում էր, բոլորիդ պարկեցնելու ենք ասֆալտի, ես թերահավատորեն եմ մոտենում այդ մտքին, ոչ թե Փաշինյանի ցանկության, այլ այդ մտքին, որովհետև չէի կարծում, որ դա կարող է հիմա ասվում է, այտենց բանի տակ ցանկություն, որ գնալու ենք այդ ուղությամբ, այլ փոխաբերական իմաստով, բայց չէի հավատում, որ դա իսկապես իրական է լինելու, բավական չի, ու դուք ինքներդ եք պարկելու ասֆալտներին, ոչ թե ձեզ ինչ-որ մեկը պարկացնելու է։ Գիտեք ոնց, Նաիրա, ասեմ, որ քեզ համար պիտի մեծ պատիվ լինի, որ ես հիմա խոսում եմ քո մասին, բայց այսպես է, դուք մարդ էիք ուղարկել մեր այս փոքրիկ հանրահավաքին, որից շամպես վախենում էիք, որպեսզի գան անգամ այդտեղ պրովոկացիա անեն, այ այս է ձեր քաշը։ Մեքենայով դրոշը վրան։ Բայց մենք այնքան գիտակից քաղաքացիներ ենք, որ իհարկե չենք կարող գնալ այդ պրովոկացիային, որովհետև դուք վախենում եք մեզանից։ Երկրորդ, այնտեղ ես էի իմ Facebook-յան ընկերների հետ։ Ինչի՞ց ես նեղվում։ Ինչի՞ եք անունը փոխում։ Անունը մի քանի անգամով, եթե դիտեք, իմ 3 հատ եթեր եմ արել, սա 4-րդն է։ Այդ թեմայով եթերներս կտեսնեք ինչի մասին է դա։ Ճիշտ հակառակ, դուք այնքան եք ատում ժողովրդին, որ կարծում եք, որ ժողովուրդը պիտի ձեր դեմ ինչ-որ բան անի։ Դուք շատ փոքր եք, որ ձեր դեմ ժողովուրդը իր բան ու գործը թողնի ինչ-որ բան անելու, ու եթե դրա կարիքը լինի, հաստատ ես չեմ, որ կոչով կդիմեմ, ես մաքսիմում մասնակից կլինեմ։ Բայց այնքան ուղեղները չի հասնում, դուք ինչ, հիմա որ այդ գրառումը արել եք, դուք կարող եմ ասել, որ դեմ եք հանրային համախմբման կոչին։ Վստահ եմ, կարող եմ։ Ձեր առաջնորդ Ռոբերտ Քոչարյանին անգամ ամաչում եք, Ռոբին, ամաչում եք, ձեր մոտ բերեք, հիանալի գիտակցելով ժողովրդի ատելությունը ձեր հանդեպ, եւ ես այն մարդն եմ, որ դուք պիտի առանձին կերպով ոտերս լվանայիք, ջուրը խմեիք, որով հետև ես ոչ թե այն հարությունը, ով պատրաստ է ձեզ բզիկ-բզիկ անելու, սրանով, ճիշտ հակառակ, ես փորձում էի այդ ատելությունը թուլացնել ու ամեն գնով պահել, որ չգնա խոսակցությունը ձեր դեմ, ձեր գործողությունների դեմ, ձեզ չքննադատվի, այլ ճիշտ հակառակ, պահում է, ասում է, նրանք էլ են մերը։ Հանգստանանք, թուլանանք, մենք ավելի սիրուն բաներից խոսենք։
դուք բոլորով ինձ առանձին շնորհակալություն ախր ունեք հայտնելու, եթե ընկալեք, թե գնելն ընտեղ ինչով էր այսօր զբաղված։ Այո, հենց դուք, եւ ինձ թվում էր, ահա, ընդ որում ես ձեզ էլ եի հրավիրել, Վանեցյանին էլ եի հրավիրել, Սաղաթելյանի իշխան էր, չէ՞, Սաղաթելյան, իրան էլ եի հրավիրել, գայք, 500 հոգուն, հիմա դուք մոտ, ինչ կան, մի, հետչուս մի, 2 միլիոն դրամ պատրաստ եք տակ, որ 500 հոգի մարդ կա ձեր մոտ։ Բայց այնտեղ ենք, խոսում ենք համախմբումից։ Լավ բան ենք խոսում, վատ բան չենք խոսում։ Եթե դուք ազնիվ եք, գայք, հրավիրել եմ, կարող եք եթերները նայել, ժողովուրդ ջան, ասեք, ասել եմ թե չէ։ Սպասում ենք, որովհետև դա քաղաքական բան չի, քաղաքացիական բան է։ Ու ժողովուրդը ասում է, եկեք իրար չատենք։ Հիմա եթե դու դա քեզ համար դարձրել ես ղժալու ինչ որ առարկա ու մարդկանց վիրավորելու առարկա, կներես թքեմ ես քո երեսին, այսքանը կարող եի ասել։ Ոչ թե որպես անձի մարդու, այլ որպես քաղաքական ներկայացուցիչ, հասարակական ներկայացուցիչ։ Ու ընդհանրապես ովքեր փորձում են պարակտել իմ ազգին, թքեմ նրանց երեսին։ Իսկ այս քո գործողությունը, Նաիրա Զորաբյան, պարակտիչ գործունեություն է։ Եվ հիմա ամենակարևորը, Նաիրա, ես չեմ կարծում, որ երբ որ դու Ֆրանսիայի հրապարակից փորձում ես հեռանալ, քեզ մոտ դա մի ժամ չի ստացվում, ժողովուրդը քո կողքին 1000 հարց ա ուզում տա։ Ես դրան չեմ հավատում։ Դու երբ ցանկանում, պայուսակդ վերցնում ու գնում ես։ Իսկ մենք մարդիկս վերջացրել ենք մեր խոսալիքը ու դեռ մի ժամ կանգնած ենք այնտեղ։ Ես հասկանում եմ նախանձը, ամեն ինչն եմ հասկանում, բայց ինչ էր ստեղ գրած, մի բան գրած էր, բացես, Հասմիկ ծյոթյայի աղջկա դիպլոմը, ես չգիտեմ, դա երևի մոգոնել ես, տեղյակ չեմ, բայց սենց ասեմ, որ եթե նման բան կա, ա, ատեստատ է այսօր ստացել, եթե նման բան կա ու դա մի հատ Հասմիկ ծյոթյայի ուրախության առիթն է, այո, ես սրտանց շնորհավորում եմ, որովհետև մեր երկրի քաղաքացիներին չպետք է նայել իրենց ունեցվածքով, պետք է նայել հոգու, սրտի ունեցվածքով։ Ու ցավոք սրտի դուք նայում եք նաև գրագիտության մակարդակով, ղժում եք ժողովրդի վրա, իսկ ես ոչ, իմ ու ձեր տարբերությունը դա է, նրանք ամենախեղճ մարդիկ, իմ ամենամտերիմ ընկերներն են, իմ հարազատներն են, որոնց ես փորձում եմ փրկել ձեզանից, որովհետև ծամել եք նրանց ուսման հնարավորությունը, ծամել եք նրանց գիտակից լինելու իրավունքը։ Հասկանում եք, չէ, ես հասկանում եմ, որ զոր բաներ եմ ասում, չեք հասկանան, բայց գոնե ձեզ կարդացողները կհասկանան։ Ուրեմն մի լացիրակ կա, ուրեմն մի հատ մտի մեսենջերին, մի հատ գրառում էր արել, հա, քո մեսենջեր, իմ ուղարկածները,
Աշխեն Վիրաբյան այսպես Ես ինչի եմ անդրադարձել, որովհետև ինձ նշել էր։ Ես շատ ժամանակ բնի հիմա սրանել եմ բլոկ արել, հարցը դա չի։ Գրել է Նիկոլի աջակիցների հուժկու հանրահավաքը, գնել Սարգսյան, վախեցանք։ Աշխենչիկ ջան, կարող եք չվախենալ, դա առայժմ ձեր դեմ չի։ Հուսա ընդհանուր առմամբ անգամ հանրահավաքել չի։ Չնայած որ Ձեր Վանեցյանը 10 օր ասֆալտին նստած խաշվում էր, այսքան մարդ ունենալու համար իր կողքը։ Իսկ Նարեն Զորաբյան խորհուրդ կտամ գրառումներ անելուց առաջ ինձ չբլոկել, այլապես ես դա դիտարկում եմ որպես քակլան լինելու նշան։ Որպես ոչ մեկի հետ կապ չունեցող առանձին ագրավի տեսակ։ Ձեր անգրագիտությունն ու տգիտությունը, չնայած ավարտածի ու ավարտած լինելու ու դիպլոմ ունենալու, մի փաթաթեք այս ժողովրդի պարանոցին։ Դուք ոչ ոք եք, դուք քուչ տեղ եք։ Այնպես որ շարունակեք պարակտել, շարունակեք ազգին պարակտել, շարունակեք ազգի ներսում թուրքեր մանգալ, շարունակեք ատելություն սերմանել, բայց գոնե ինձ համեստիս թույլ տվեք դա չանել, դրա մասնիկը չդառնալ, Ու ճիշտ հակառակ շուրջս համախմբել լուսավոր մարդկանց ու խոսել գեղեցիկից։ Լավ։ Իսկ անդրադառնալով մեր այսօրվա հավաքույտին, հարգելիներս, շնորհակալ եմ ձեզ բոլորից, անչափ շնորհակալ եմ։ Ես մի հոգու էի սպասում այնտեղ։ Մի հոգու, ու ասել եմ դրա մասին, հավաքվեցին շատ, ճիշտ է, բավականին բարդ էր զսպել մարդկանց ցանկությունը գոնե մեկ-երկու բառով իրենց ասելիքը քաղաքական թեմաների շուրջ չարտահայտվել, գոնե հնարավորինս զուսպ, բայց ընդհանուր առմամբ դա հաջողվեց։ Ես ուրախ եմ այսօր։ Ես այսօր ձեզ հաղթել եմ։ Այսօր այնտեղ կանգնած ամեն մարդ այս եղանակին այնտեղ գալով ոչ մի այլ կերպ ուղեղը լվացած չլինելով զուտ ինձ լսելով այնտեղ գալով ձեզ հաղթել եմ։ Ընդ որում այն պարագայում, որ մենք միշտ առաջարկում ենք եկեք մեզ ու ձեզ չանենք, բայց դուք անընդհատ չեղքում ու չեղքում եք։ Դե ինչ, երբ որ խաղում եք, պիտի ունենաք նաև պարտվելու, արժանապատիվ պարտվելու, պարտությունը ընդունելու կարողություն, արժանապատիվ կերպ։ Բայց ձեր թափաս չարությունը արդեն խոսում է ձեր մեր աշխարհում տեղի ունենալիքի մասին, տեղի ունեցածի մասին։ Ընդ որում ասեմ, անկախ ամեն ինչից մենք որոշել ենք, այո, որոշել ենք, որ ամեն ամսվա առաջին շաբաթ օրը Սասունցի Դավիթ արձանի մոտ, իհարկե առանց արդեն ռուպերի ու տեխնիկաների ու չգիտեմ ինչերի, ուղղակի նստենք ու մի քիչ զրուցենք ու լավից խոսենք, գեղեցիկից խոսենք, համախմբումից ու միասնականից խոսենք,
Որովհետև դիկին Նաիրայա նմաններին ասեմ հետևյալը. Եվ այնտեղ գտնվող կազմակերպիչներին, մասնակիցներին բան չունեմ ես ասելու. Ասեմ հետևյալը. Տեսեք արդեն կրակոցները, ամսի երկուսից կային միջայլոց. Թուրքը այս են ժամանակ իրան լավ ազգում, երբ որ ձեր նմանները կան. Իսկ այ եթե ձեր արտահայտությունների մեջ մի փոքր համախմբման կոչերով հանդես գայք, մի փոքր ժողովրդին չօգտագործեք ձեր անձնական շահերի օգտին, ժողովրդին չօգտագործեք ձեր ատելությունը որպես մասսայականացնող նյութի, ամեն ինչ շատ ավելի լավ կլինի. Հասկացանք իրար։ Ընդ որում չէր կիրառել ամենակեղտոտ տեխնոլոգիաները, որոնք որ դուք եք կիրառում։ Սենց, Ժորժ ջան, ես սրանց էս սենց ուզում էի ասեի, իհարկե դեռ շատ կանդրադառնամ։ Արա ոնց կարա մարդը ասի մեր առաջնորդին մի բերեք, մարդիկ իրան տենում փախնում են, ձայնագրությունը լսել եք, չէ՞։ Ու պտտվի իմ առածին անում դնի, ամենախնդալու բանն է էլի ախր, ախր չի կարելի այդքան դուրակ լինել էլի ախր, ի՞նչ ասած, ախր եկա տրամադրություն ասել լավ, ոչ մի կերպ սկի չեմ էլ ուզում մեկի մի բան ասեմ ու չեմ էլ ասելու, աբսուրդ։ Հայրա Զորաբյան, եթե առանձին ձեր Facebook-ով եթեր անեք ու ասեք վաղը հավատում ենք ես ինչ վայրում, մի գեղեցիկ բանի համար, կարող ենք իմանալ, մոտավորապես 3 հոգի կգան, իհարկե բոլոր դեպքերում անկուսակցականներ որպես լինեն, բան չգիտեմ։ Այդտենց վախի մեջ էլ կապրեք։ Իսկ իմ ազգից ես շատ շնորհակալ եմ, անգամ ես պարագայով, առանց կազմակերպելու, առանց չգիտեմ զիզի բիզի բաների հետևից ընկնելու, առանց ինչ-որ ռեսուրսներ օգտագործելու, առանց ինչ-որ դեմ, մեկի դեմ, ես հասկանում եմ, որ դուք երազում եք, որ ծեծ ուտեք, այն մազոխիստը դուք եք, բայց դա չի լինելու, որովհետև անձամբ ես թույլ չեմ տալու, ես դա չեմ ընդունում, չնայած շատ շատ իմ ընկերներ, Տիգրանը լավ գրել, Տիգրան ջան ո՞նց է Ղարաբեր, սաղ ես, ողջ ես, Մկիրովականի պրավալից ասա, ամբողջ ձեր խունտայով գնաք, հաստեք Կիրովական, ոնց քանի հոգով գնացել եք, այդքան հոգով դուրս գայք, տնաշեններ։ Ես հիմա որ մենակս գնամ Կիրովական, ոնց շլնի միջև Կիրովականից ելնելս մի 10 հոգի ինձ կճանապարհի ախր։ Ի՞նչ լավն եք դուք, ծիծաղելի եք դուք։ Բավոր բան են դրել են 2018-ի հեղափոխության նկարը, նայք սրանց ֆանտազիան, էլ ոնց կարան կեղծ հեղափեն, տակը դրել են այսօրվա մեր հավաքը, ու իբր էտա էլի, անորմալն էր նա հեղափոխության հավաքը, սա մի հատ մարդ իր մարդը ասելու, ապե դու խիչ եկար, արա եկո վրա ջղայնացած եմ, քեզ վրա հատկապես դու խոսք էիր տվել, որ կգաս ու չեկար, հատկապես քեզ վրա ջղայնացածը,
Ընդ որում, ընդ որում ձեր վայրենիների գործունեությունից դեռ պետք է մտահոգվել մարդկանց վրա, արժի որ ընդհանուր առմամբ ընդհանրապես երթանենք միայն։ Դուք պատկերացնեք, եթե հիմա եթե ես երթանենք ու այդ երթը լիներ ձեր դեմ, ես դա չեմ ուզենա, որ լինի, որովհետև այդտեղ ժողովուրդ կա։ Բայց դուք ոնց որդի ուզում եք։ Ոնց որդի ուզում եք։ Հասմիկ ջան, արի սենց անենք, լավ, արի զրուցենք էլ մի քիչ, որտեղ ոնց հասկանամ, դու մի փոքր ինձ սխալես ընկալում։ Ոչ, ստացվեց։ Բագրատ, արգայ, խնդրեմ։ Մի քիչ սենց կիսվենք էլի, որտեղ մենց տրամադրություն դավա։ Չի ստացվում, չի ստացվում։ Հասմիկ ջան, ուզում եմ քեզ հրավիրեմ եթերի, հարմար է քեզ։ Լավ, ասնուկ ետ առանձին կխոսենք, ապես չեմ ուզում է, եթե ես անջատը։ Չորջան, էլ է առաջարկեք։ Ա, Հայկաս, Հայկաս հարմար է մի անաս։ Հայկասս էլ լրիվ ես վերջերս ժղայնացել է։ Իսկականից պիտի էլ կապվենք, էլ չենք կապվել։ Հիկոս կարա, մի ռոպե, համ էլ տենանք ոնց է, դաբարից, իձից ձեզ, ուղարկել եմ ընդունի Տիգրան, երեկո, Ժողովուրդ ջան, իմ հաղորդման ռեժիսորնա, երեկ հեռարձակումս իրա պատճառով չի եղել, որովհետև հերթական անգամ փորձեր անում մեռներ, բայց հետ բերինք։ Սենց կանգնեմ, սենց ավելի հարմար կլինի, բարև բոլորին։ Ես պատրաստ եմ, ոնց եք։ Մենք լավ ենք, դու հետևում էիր։ Անպայման հետևում էի, ես իմիջայլոց երեկ ուժամի, հա, մոտարապես թե 10-ի կողմերը, 11-ի կողմերը հիվանդանոցից դուրս գրեցին, ասեսի ռադդ քաշի, մեկը ապրելու ես, ասում ես իջել եք խոչը ժիզ, մեդիցինը բիսիլնա։ Հա, լավ, հիմա սրան բուժենք, թե թողենք ապրի։ Հա, մեզ թողենք ապրի։ Որոշեցին, որ ապրի։ Դե հիմա Բարքաս, ամեն ինչ նորմալ է, դուրս եմ եկել մի քիչ քայլեմ, բայց դե քայլելու հետ բնականաբար նայում եի, հետևում եի ես նորություններին, գնել Կիրովականը, էդի վերջն էր, դու տեսար Կիրովականը մարդը ոչ էի։ Ես առանձին կադրերով էի նայում, ես նայեցի բավականին, լայֆ անում եմ, համացանցում ինչ որ կար, դե բնականաբար անալիզը արեցի, Պարա TV, մնացած TV-ների այդ մատուցման ձևը, հասկացանք, որ մարդ չկար, եղած մարդիկ էլ հավաքվել էին մենակ են վատ-վատ բարերով դիմավորելու, այսքան պորտները դրեցին տեղը, հիմա այդ քանից հետո դուրս գալ ու միատել եթեր անել, մթոմ
տեսակ իրավականը շուրթ տվեցինք, եսի մինչ հարեցինք, այ մարդ լավ ինչքան կարելի է ասել։ Այ Վանեցյանի բալ Վանեցյան լայվ էր անում, տեսակ իրովը վաղնել գնում ենք Լեննական Գյումրի ավելի ճիշտ։ Ոբշեմ մի խայտարակ վիճակ, խայտարակ վիճակ։ Այսինքն դե հիմա չգիտեմ էլ հիմա երևի այս լայվի մեջ կարելի է չի ասել որ ասում է թքում ես ասում են չէ անձրևա գալի մի հատ էլ թքում ասում է չէ անձրևը շատ է գալի հա հասկացանք ինչքան ես ու դու գիտենք թե ամեն օր ոնց ենք մենք հետևում այս ամեն ինչին ինչ է կատարվում տեսնում ենք կադրերը տեսնում ենք մոնտաժ արածը իմիջալյուս շատ վատ մոնտաժ է Ժորդյան կարոշացի մասը Ուրեմն Տիգրանի հետ այնտեղ բանում ախորդեղ տեխնիկապես ուրիշ ձև է էլի հագեցա ժողովուրդ ջան ամեն վարկյանով ցես բացածա նայում են ամեն վարկյանով մի հատ պես բան են անում որ ցանկացած մասնագետով հերոսատեսությունից հասկանում հա ու շատ հապվի կասի սա անհավանական է բայց ամեն վարկյանով տես տեսնում ենք մարդիկ նայում են անում Հեռուստատեսությո կանալը, կայքը, լայֆը անում, հետո լայֆը ստիպված ջնջում կորցվում է, որտեղ մեկը մի քիչ ուրիշ ձև է։ Եվ գնում եմ Վանը ազատագրել, բան, ինչպես բաները իրանց։ Ամեն դեպքում լայվի այդ պահը, այդ հատվածը, մինչև ուզեցինք ֆիքսենք, արդեն ջնջեցին։ Բանն էր ուզել, այն ծնողի պահը, որ խոսում էր հետո զգացին որ հեսա խոսքը կարող է գա նրան որ ինքն էլ խոսալու ընթացքում հասկանա որ ինքը այդտեղ պիտի չլիներ մեկ է կողքից ոնց եկան միանգամից ուղորտեցին ու մեկ էլ տենանք էլ դադրել ջնջեցին իմիջալոս դասընկերոջս ախպերն էր իմ դասընկերոջս ախպերն էր հարազատ մարդ այո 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 արտուրը Կիրակոսյան ես գիտեմ իր պատմությունը մենք ներկայ ենք գտնվել Արտյոմի եւ թաղմանը եւ իրոք շատ ծանր վիշտեր մեր բոլորիս համար դե դաս ընկերոջ եղբայրնա Բայց տեսա գոնե բացածեցի ախպեր ջան այդտեղ դու ինչ գործ Ինքը ունի ցավ ինքը ունի արտահայտելիք ինքը ախպեր այդ ամենաբարդը որ ես մարդած ցավը օգտագործում եմ այլ նպատակներով չեն թողնում ես մարդկանց վիշտերը երբ որ օգտագործում են մարդկանց վիշտը այ էդի անընդունելի է մի այլ կարգի անընդունելի է դրա համար չգիտեմ ինչ որ ձև ինձ թվում է պետքա դեմները առնել ինչ որ ձև պետքա առնել դեմները էսի արդեն պղծեցին ամեն ինչ ինչը հնարավոր էր որը անընդունելի է ուղղակի անընդունելի է ես գիտեմ որ զոհված տղերքի ծնողները շատ-շատ հարցեր ունեն Մենք էլ ունենք այդ նույն հարցերը, մենք էլ ունենք, մենք էլ ենք ուզում հասկանանք ինչ, ոնց, որ ով արեց, ինչ արեց, ով ինչ քայլեր արեց, այդ ամեն ինչը մենք ուզում ենք հասկանանք, բայց գիտես ինչ թվում, որ ինձ թվում է, որ այս խունտան, ես չեմ վախենա այդ բառը ասելուց, էլի, այս խունտան, որը որ հավաքվել է հիմա ասես ցույցեր, միտինգներ, ինձ թվում է իրանք շատ լավ գիտեն որ այդ հարցերի պատասխանները իրանք ունեն ու շատ լավ գիտեմ որ այդ հարցերի պատասխանները հայ-հայա հեսա բացահայտվում է կամած կամած ամեն ինչ ընկնում է իր տեղը դրա համար այս կապիկությունները կազմակերպել են չնայած վայդ կազմակերպվածությունը վայ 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 բայց իրանել վայդ ան կազմակերպվածությունը բայց ինչքան մարդու սիրտը թարախով լցրեցին դե անտախ ամեն ինչից ընդեմ Փաշինյանի թե իրենց դեմ։ Իրենց դեմ գիտես ինչքան հիմա ապելություն կա կուտակված նույնը շատ։ Ու դա էլ վատ է, դա էլ բոլորի սկտերից է գալու։ Ինչը որ չի հասկանում նա Եռա Զորաբյանը, էլի։ Դե ինձ թվում է իրանք արդեն շատ լավ հասկացել են։ Մանավանդ նա Եռա Զորաբյանը որ շատ լավ հասկացել է, երբ որ ասում է Ռոբինիզ ու եք շորտը հուշ տա լինում Եթե արդեն խնդալու էլ չի ուղակի։ Ուղակի խնդալու չի, ասենք լավ, ինչքան կարելի է դեբիլ լինել, էլի ուղակի չգիտեմ, ուրիշ բառը չկա։ Ասենք լուրջ եք խոսում ժողովուրդ։ Հիմա այս ձեր կապիկությունները դուք
Հիշում ես, ես մի եթերի ժամանակ ասեցի է անվտանգության թեման, թե տենց էլ չասեցի, չեմ հիշում, դիք բանը ու դա իրական է, ուրեմն Ղազինյան, Մազինյանով նստած խոսացել են Ղազիրյոկում, այդ վերնիսաժի կաֆե, մարդեր լսել էլի, ուրեմն չգիտեմ ասել եմ թե չէ, ասեմ թե ժողովրդը լսի. Այդ օրը որ ծափերով ճամփին, ուրեմն այդ օրը տեսեք ինչ էր որոշված, որ պիտի կարողանան ինձ վիճաբանությունը բռնեն, որ անվտանգությունը դե տենց է, չէ՞ լինում, որ հանկարծ քաշ քշոցա լինում, անվտանգությունը մտնում է ներս, չէ՞, որ անվտանգությունը մտնի ներս, հասկանում ես, ու ընդեղ կիսատվի վերահսկողությունը, ու ժողովուրդն էլ այն կողմից մտնի ազգային ժողով, ու դա չստացվեց, դա պլանավորած բան, անգամ ընդեղ կադրը կա, ոնց է Վանեցյանի ականջին փռումը ասում իշխանում, ոչ, բայց այդ թեման դե գիտեինք մենք, էլի բնականաբար. Դե գիտես որ շատ անգրագետ սցենարիստներ են, շատ անգրագետ սցենարիստներ են, միակ բանը, որ առայժմ հաջողվում է իրանց դեմ ատելություն գեներացնելն է, հա, մինչև իրեր, լավ, հասկանալի, մինչև որ անգամբես չեմ ուզում, ու հենց դրա համար էլ արել էի հանրահավաք, բայց իրանք որոշեցին, որ այդ իրանց դեմը ու կարելի է միաձորվացնել, դուրը, էդի արդեն խնդալու էլ չէր. Երբ որ ես հուշկու հանրահավ, չէ, ոնց էլ գրած, Նիկոլ Փաշինյանի հուշկու հանրահավաքը ընդեմ լուրջ է, Նիկոլ Փաշինյանի աջակիցների հուշկու հանրահավաքը, բանը, չէ, էլի, չէ, ասենք իրանց կարծիքով ԿՊ-ի կուսակցականները հետ կա, ԿՊ-ի կուսակցականները մենակ գային հավաքվեն կողքները Կիսլառուտը կպրծներ, կմեռներ, ասենք. Դե ախոջ, դե ասա, հիմա ոնց որ, չգիտեմ, եթե շենքերի մոտ հիմա միատ, ես միատ ժողորդին ասեմ, ժողորդը լիչեք միատ դուրս խոսալու բանկը, հաստատ իրանցից շատ կլնեն։ Հա, տես տիկ, ձեր թերությունն հապ էր, ասել էի նորմալ հայտարարություն արեք, են անարինեն էլ ագրել, որ ինձ էլ շատ են զանգում, մարդիկ հարցնում են, ասում են, բանա, իմ հաղորդումը խիճը կա, չգիտեն, որ փոխվել է, 6-ից 7-ն դարձել։ Ժողովրդյան, ուրեմն բոլորին նորից ասեմ, զգուշացնեմ, որ հաղորդման ֆորմատը մենք որոշեցինք մի քիչ փոխել, քանի որ ուղղակի գնելը մեն-մենակ նստում էր ու տխրում էր արդեն, մեն-մենակ խոսալ 40 րոպե, դա արդեն իր համար չէ, մենք որոշեցինք այդ հաղորդումը ավելի ինտերակտիվ սարքել և դրա համար YouTube-յան ալիքով, Free News-ի YouTube-յան ալիքով, ամեն օր երկու շաբթից ուրբաթ ժամը 6-ին գնել Սարգսյանը եթերը մտնելու և Արա, մի քիչ ծիրուն ներկայացրու, դա կյանքս կերար։ Ինչ անեմ? Մի քիչ ծիրուն ներկայացրու։ Սիրուն դու ներկայացրու։ Այս ներկայացումը ատես մեր ընդդիմադիրները հետ էլ բան անեն, դրա վրա էլ ասում։ Ընդդիմադիրները հավատացնում եմ քեզ, լավ էլ նայում են, որովհետև ինքդ էլ գիտես, որ հրան, որ կոնկրետ նստած են, որ բոլոր հաղորդումները սենց վերսանում է, գրում է, բառարբար գնելը սենց ասես, գնելը նենց ասես, այդ դրանք մենք շատ լավ գիտենք, դրա համար գնելը շատ կոռեկտ ձևով, շատ կուլտուրական ձևով, իր մտքերը արտահայտում է, դե բոլորս էլ արդեն տեսնում ենք, հետևում ենք, բավականին հետաքրքիր ֆորմատ է Միջայլոցկո ֆորմատը, այնանով որ մարդիկ կարողանում են իրենց հարցերը հենց ուղիղ եթերում, հա, մենակ հայատար պիտի գրեք, որ հայատար գրում եք, մենք անպայման այդ հարցերը հնչեցնում ենք, այն որ ռուսերենով կամ լատինատար գրում եք, ժողովուրդ ջան, ուղղակի ժամանակը չի ներում, որպեսզի այդ ամենը մի հատ թարգմանենք հայերեն, ասում, հա, տեխնիկապես մի քիչ դժվարություններ կա, բայց էդ էլ կհաղթահարենք, շուտով էդ էլ կհաղթահարենք, ոչինչ, բայց հիմա պետք է խնդրեմ, եթե հարցեր ունեք, հայատար տվեք անպայման։ Հենա, դե լսի, արա, դե լսի, առաբոտի ծիրիկում կյանքս ես ուտում, տես, տիրուին ինչ ագրեր, գնել է մեր սիմպատիանը, կարող է մենակել նստի, եղավ, այդ չուզով։ Ես ես, եթե ես ծույց չտամ տենա որտեղ անստելու։
Լիոր գլուխս կորցրեցիք, եթե չկարեցակ մտեք, տաբաշեն։ Հարկեզ ով էր ասում, ինչ իմ եթերի մախ վատանաց, ես էլ որիորդ էքնա։ Դե ոչ ինչ, ինչ անեմ, իմա մի քիչ նվիրվածությունս նավացի հանգստացի, քիչն է այդ Facebook-ը ապեր, որ մի քիչ շուտ կազդուրվես երկու շաբթի մեր հետ։ Դե փողը մեկ որ քիչ նայեմ, ախր չեք թողում։ Թողեք հանգիս, ես էլ իմ յուղով տապակում։ Լավ, իսկ եթե ավելի լուր, Ժողովուրդ ջան, իհարկե մենք բոլորս էլ հասկանում ենք ինչ է կատարվում, շատ լավ ենք հասկանում ինչ է կատարվում, ես Ռուսանա Օգանջանյան ռուսատար անուն ազգանունն է գրած ֆիքսի ես ասել եմ Ռուսաննայի մասով ձեզ այս աղջկան բլոկից հանեք ասում է ինչ որ բլոկ անցած ինքը Ռուսաննա Օգանջանյան Ռինյուզովա բլոկ անցած հա երևի ինքը էլի էր Ռուսաննա ջան ճշտեք, եթե Ֆրինյուզովա, ես Ռոման հերու չէդ ասես, հա քեզ եմ կպնելու։ Դե համենայն դեպս, եթե կարող եմ արդեն փոխանցել ձեզ, Ժողովուրդ ջան, չտրվեք ոչ մի սադրանքի, չտրվեք ոչ մի այս կապիկների, ոչ մի գործողությունները, ոչ մի բանի էլ չեն բերելու, մի քիչ էլ կթափառեն սենց անտերշանպես, ինձ թվում է ու կվերջանա սրանով։ Բայց իմացեք մի բան, իրանք սադրիչ են, իրանք հրահրում են, իրանց պետք է դրսին ցույց տալ, որ իրանց ստեղ նեղում են, ծեծում են, ջարդում են, եսիմ ինչ են անում, որ Հայաստանում չկա ժողովրդավարություն, բայց ցավոք սրտի իրանց համար Հայաստանում շատ է լավ ժողովրդավարություն կա, դրա համար մինչև հիմա անտերշանպես թափառում են, այդի ժողովրդավարությունն է։ Ժողովրդավարություն չլներ, 10 րոպե հետո հավաքել էին արդեն։ Բայց այն գեր դոզայից մահացած անձը ինձ թվում է շատ լուրջ մտածելիք է տալի, թե ինչ է կատարվում Ֆրանսիայի հրապարակում։ Այո։ Եղան, դե պիկ ջան, բայց չքնես, պիտի զանգեմ մի հատ երկու բառ ճշտելու բան ունեմ քեզանից։ Ես հետևում եմ, հետևում եմ։ Կապի մեջ եմ։ Բարի։ Ռոման ուր է ստեղ ես, ուղղել մի բան գրի։ Ռոմ ջան մի բան գրի, մի հատ ուզում եմ, որ դու էլ մտնես, այսօր ինչ-որ ձայնագրություն էիր տարածել։ Ռոմ մի բան գրի, ես քեզ գտնեմ։ Աշկից գնաս, գիտես։ Ժողովուրդ Ռոմանին Բաղդասարյան կարանք ձեն տանք մոտենա, ոնց որ մեջը չի դուրս եկա։ Լավ, Ռոմանի հետ կպայմանավորվենք, մյուս անգամ երևի մի բան կանենք։ Հա, եթեր էր անելու, երևի դրա համար էր նայեմ շուտ եմ պրծնելու, թե չէ, հա։ Ռոմանը, որ հիմա մի բան գրի, Ռուսաննա ջան, փոխանցեք, էլի, թո մի բան գրի, որ ես իրան ընդունեմ, ահա, հեսա։ Ողջույն։ Դու որտեղ արենք էիր։ Խոսք էիր տվել, որ կգաս։ Նայ, այսօր չհասցրեցի, քանի որ մենք մարզ ենք գնացել, ընկերներից ցարել մարզ։ Հա, ու տեսա, որ ահագին մարդ հավաքվեց քո մոտ, առաջինը ինձ թվում է, եթե մենք բոլորս հավաքվենք, իսկականից եթե լուրջ տենց էլի,
Եթե մենք ուզենանք ինչ-որ մեկի աջակցության համար կամ ինչ-որ մեկի դեմ հավաքվենք, հաստատ Սասուցի Դավիթ հրապարակը։ Ուրախ եմ, այսօր մենք նայեցինք նկարները, ինչքան մարդ հավաքվեց կոմոդ, եթե մի հոգի այդքան մարդ հավաքեց, դա շատ լավ արդյունք է։ Ոնց է, կոմոդ դրան, ինչ-որ մեկ բան է իր գցել, Ռոման, կոմոդը չէ, ոնց որ տարածվել, ձայնագրություն։ Չէ, չէ, իմ մոտից չի եղել, երևի ուրիշ մոտից։ Նշացեր, որ քո էջից է։ Բայց տեղի եք էլ։ Մի վարկյան գնել, ոնց որ էկրանը շատ մաքուր չի, մի վարկյան տենամ, սենց ավելի լավ կլինի։ Ոտակը լուսնի։ Այսպես դու ես, այսպես դու ես։ Բարևներ բոլոր գնացել, դեն էլ ասա։ Ինչ, ինչ։ Որ կողմ էիք գնացել, ուր էիք գնացել։ Վայոցձոր, Վայոցձորը գնացել։ Ինչ կար որ։ Նորավանք։ Օ՜։ Ու լաժանը։ Ինչ կասես, ո՞նց է տրամադրությունդ։ Շատ լավ, Ռոման ջան, հիանալի։ Ուրեմն, սրանք փորձել էին անդրադառնալ, ու ոնց որ կսկծող էլի ձևով, առանց գիտակցելու, որ դա իհարկե փորձելով ներկայացնել, իբր դա Նիկոլ Փաշինյանի աջակցիչների բան, չգիտեմ ինչ հարա, մի խոսքով իրանց ձևերով կարում են իրանք էլի, այդպես մոտիկները սիրում են բան գրեն, չէ՞։ Նոր հետ էի բացատրում դրանց, ասում էի, արա, նախև առաջ ձեր դեմ չէր, եթե ձեր դեմ լիներ, բարդի կատապները սխմած սպասում են։ Հենա մի բան էլ գոնե շնորհակալություն ասեք, որ կարողանում ենք մարդկանց լարվածությունը թուլացնել, հենա մի բան էլ տես բան եք անում։ Դա նաև ձեր մասին էր, որ համախմբվենք, ընդ որում ասել էի կոչ էի արել, որ դուք էլ կարող էիք գալ Վանեցյան, Սաղաթելյան, սիրելի ժողովուրդ եք ասում, հենա սիրելի ժողովուրդ եք, երեք մեկու բառը դուք ասեք։ Ուրեմն 15-ը հեռուստատեսություններով ու կանալներով դա չէր տարածվել, դա իր մեջով էր տարածվել։ Երդ չեմ կազմակերպել, վրան չեմ խփել մնալու համար։ Նա այսօր ճիշտ ասած edge-ից բլոկի տակ է, բայց եթեր կարամ դուրս գամ, էլի իմ edge-ից, դրա համար ես քանի որ այս երկու օրը edge-ից փակած, բայց նորից եմ կրկնում, մենակ եթեր կարամ դուրս գամ իմ edge-ից, edge-ից, դրա համար այսօր ես փաստորեն գնացի մարս, ասեցի դե արդեն 3 ես գրել եմ, որ մենք գնում ենք սաղ գնելի մոտ։ Ուղղակի նա 3 ուժեղ անձրև է եղել, ու ես մտածեցի որ անձրևից է վախ, այսօր էլ է եղել։ Այսօր բավական ոնց կլինի եղանակը, հա։ Ահագին ինձ մարդը եկավ։ Մարդիկ են որ պիտի տնից դուրս գային, հենց այդ ժամանակները անձրև եկավ։ Ահագին մարդիկ ինձ գրեցին, ասեցի Ժողովուրդ ջան, իմիջերս ասեմ, որ հիմա ոչ մին կարիք չկա ընդհանրապես դուրս գալու, գնելը ինքը պրոստա հավաքում է իր անկերներին։ Ես ճիշտ ասած ասեցի, մարդիկ ասում են շատ կարևոր է, գանք, ասեցի ինչի պետքա փող ծախսեք տաքսու վրա բան, եթե դուք մոտիկ եք ապրում, մարշրուտքով գնացեք, եթե տաքսի եք վերցնելու գնաք, մենք Քոչարյանի ժողովուրդ չենք էլ հավաքում, մեր ժողովուրդին մենք պետքա խղճանք, թող մեր ժողովուրդը ավել 1000 դրամը գնան 2 կիլո պրինց առնեն ապ ուտեն։ Ես ասում եմ, մի հոգի այնտեղ տենամ, ես ուրախ մարդ եմ լինելու իմ գաղափարների մեջ մի հոգի։ Այո, ծար էլի 4-500 հոգի մարդ եք։ Դա դերը հանգիստ ես, երեւում է որ հանգիստ ես, այսօր ներվային ես։ Չէ, այսօր շատ։ Ճիշտ ասած, ես ընդհանրապես եթերներ դուրս չեմ գալիս, մի անգամ առավոտը, մի անգամ դուրս եկա, այսօր ուղղակի այնքան մարդ է ինձ գրել Սփյուռքից, Սփյուռքում քանի որ կարդում են այդ քոչարանական կայքերը, քոչարանական վիդեոներն են նայում, շատ են խնդրում, որ ես դուրս գամ այսօր եթեր, մի քիչ պատմեմ ռուսերեն, էլի իմ եթերում, պատմեմ ինչ է կատարվում, դրա համար ճիշտ ասած մտա հիմա եթեր ու սկզբից մտա քո եթերը, տենամ ինչ կա չկա, Արփինե Պետրոսյանը ինձ ասեց որ գնելի քեզ մանա գալիս, ասեցի մտնեմ, ասեմ որ ստեղ եմ, ամեն ինչ լավ է, նորմալ է, ու ոչ մի խնդիր չկա, ոչ մի մտածելու բան չկա, ընդհանրապես
ու ինչի է այդ իրաց կողմը տես գորգորում էլի սենց ագրեսիվ, քանի որ ոչի բան չի ստացում, եթե մի բան ստացվեր այդ քան ինչի պետք է մարդ գորա, դավաճան, դավաճան, հազար անգամ չի կարելի նույն բանը ասել, հո ասելով չի, մարդիկ այդքան էշ չեն, որ իրաց ասեն իրաք, ասեն ով դավաճան, ով դավաճան չի, այսօր մի հատ շատ ուժեղ նյութ է դուրս եկել մեր բլոգերների մեջ, մեր բլոգերների էջերում, ու կարդում եմ քոչարանականները գրում են, սա Ռոման Բաղդասարյանի բան ոչն է, սա ինքն է երևի գրել ուրիշ անունի տակ, կնդալս եկավ, այսօր Telegram-յան ալիքում գրեցի, գրեցի, ես ավելի կոպիտ եմ գրում, սա իմ գրածը չի, բայց ես լուբոյ թեմայով պատրաստ եմ ավելացնեմ 10 անգամ ավելի շատ, ու ինձ կարիք չունեմ ուրիշ անունների տակ գրեմ, ու փառք Աստծո ուզում ես այնքան բլոգեր ունեք խելոք եւ հայրենասեր, որ առանց ինձ էլ գրում են ու խոսում են, այսքան ասեմ. Ամենաուժեղը գիտես որ նա, որ սրանք 1000 տակ զանգել են ԿՊ-ը Կուսակսուտ, ուզեցել են ճշտեն այսօրվա հարահավաքը ինչ է, ինչքանով է ԿՊ-ն կան, այնտեղ ասել են, որ մենք կապ չունենք, գնել ենք Իրանով, ինչ է, քաղաքացի որպես ինչ որ բան անում, տեղյակ ենք, բայց կապ չունենք մենք. Այդքանից հետո էլի մեկը իրանց սուտ, այն որ գիտես ոնց է, որ աշկերիտ մեջ նայելով են, ես արդեն սուտ խոսում, այլ բացում է, նայում եմ գրառումները, բացում է, մեռնելուց գալիս է ուրախությունը. Բայց մի կողմից էլ տխուր է, գիտես, տխուր է, որտեղ իրանք փաստորեն փորձում են ապականել քո միասնականության մասին կոչը. Այսպես նայեցի, նայեցի ուղի եթերը, շատ լավ տրամադրություն է եղել մարդկանց մոտ, ուրախացա, ճիշտ ասած։ Բայց մի բան էլ ես էի հազիվ զսպում մարդկանց, որ չքաղաքականացնեն, էլի զսպում է, հասկանում ես, որտեղ ամեն դեպքում մարդկանց մոտ էմոցիաները կա, չէ՞։ Էրկանից հետո փոխանակվել շնորհակալությունը ասեն։ Ոստիկաներ եկել են իմանալով, որ դու մարդ ես հավաքում, հա? Դե հա, ես իրազ եկել էի ամեն դեպքում, կարծելով, որ հանկարծ պրովոկացիաներ չլինեն, իրանք հարցրեցին, ինչքան մարդով կան, ես չգիտեմ, ես մի հոգի եմ սպասում ընդհանրապես, եղավ, դեպք եղավ, փորձեցին մի հատ պրովոկացիա անեն, մի հատ մեքենայով եկան, փորձեցին գոռան, ինչ որ Նիկոլ Դավաճան, այն էլ դե զգուշացել է, որ ժողովուրդ ջան, հենց դες բանեկ նկա, բան չեք անում, ուղղակի ոստիկանին եք ասում, ոչ պատասխան, ոչ մի բան, ու փարկասու կազմակերպված կերպով այդ բանը, կարիեսը վերացվեց։ Դու հիմա եթեր ես ուզում անես, Ռոմ ջան։ Այո, ես մտնում եմ էջից ռուսերեն եթեր եմ անում, ահագին մեզ սփյուռքահայ ունենք, ռուսախոս էլի, ովքեր շատ են խնդրում, որ ես ռուսերեն պատմեմ, ինչ է կատարվում Հայաստանում։ Դու շատ կարևոր գործ ես անում, Ռոման ջան, հենց ռուսերեն լեզվի մասով, այ եթե մենք ունենայինք նաև անգլերենով բլոգերներ, շատ լավ կլիներ իմ կարծիքով, որովհետև կան Եվրոպայում էլ, Ամերիկայում էլ հայեր, որ ընդհանուր առմամբ հենց լեզվի անհասանելիության պատճառով չեն գիտեր։ Նայ, այս աշխատանքը պետք է միշտ անվի, հա, ես ինչի եմ այս 4 տարի գրում, ախեր նույն Փաշինյանի թիմի մեջ մարդիկ կան, ովքեր, գիտես երբ են արտանում, երբ այս միտինգները սկսում են, իսկ դա շատ սխալ է, պետք է դու ամեն օր աշխատես դրան վրա, մարդկանց հետ պետք է աշխատես, բացատրես ինչ է կատարվում, որտեղ ես գնում, ինչ խնդիրներ կա, որ խնդիրները դու շատ հեշտ ես լուծում, որը դժվար։ Առավել ևս, որ մենք լուսաբանող լրատվականներ չունենք։ Всё правильно. Դե լավ, ես փախա քո եթերից, գնում ենք իմ եթեր։ Անխափան եթեր, ես էլ վերջի աստուքում չեմ խանգարի, ես ամարտիկ երկեզ էլ կմիանամ։ Տեն ժողովուրդ ջան, ամեն դեպքում երկու շաբ, մինչև երկու շաբթի էլի սրանք մի քիչ դուրս կտան, դրանք էլ կֆիքսեմ, երկու շաբթի օրը Ֆրինուզի եթերում կանդրադառնամ, շնորհակալություն, միասնական լինենք, իսկապես տեսեք, անձերի առանձին վերցրած, այո, կազմակերպիչներից անձեր կան, որ առանձին վերցրած
Ես կարող եմ իմ գնահատականը որպես քաղաքացի տալ ու տալ այնպես, ինչպես որ տալիս եմ, դեռ ավելի ծանր բաների չեմ էլ անցել։ Հա։ Բայց երբեք ու երբեք այնտեղի մասնակիցներին ես չեմ կարող որպես հայմարդ համարել ինձ թշնամի, անգամ եթե իրենք ինձ դրսում տեսնեն ու հետևից թուրք գոռան, որովհետև այդպես չի լինում։ Ես պահի տակ չեմ կարա տուրք տամ էմոցիաներից, այդ մասով, գոնե այդ մասով չեմ կարա։ Այնպես որ համբերատար լինենք, ընդհակառակ փորձենք այլ կերպ շփվել ու նկարագրել ու փորձել զերծ պահել այդ թշնամական մտնոլորտ ակտիվացնելու գործընթացից, գործընթացից մասնակից լինելուց։ Ձեզ շնորհակալություն, լավ մնացեք։ Ձեզ լավոր, ես էլ գնամ հանգստանամ, վաղը կիրակի է։ Հա, Իմիջայլոց, Իմիջայլոց, չիմացաք ինչ է, ժողովուրդ ջան։ Քանի որ միշտ ասել էի մայիսի 7-ին ժամը 5-ին, բայց 17:00-ը է, չէ՞ նայում։ Հետո վերջում ես էի, բայց իմ մեջ ֆիքսել էի շաբաթ օրը, դե այստեղ ամսաթվերը բաները շատ չեմ կենտրոնանում, էլի։ Հա։ Ու պարզվեց, որ այսօր աղջիկս ծնունդն է։ Ես գիտեմ ամսի 5-ին։ Ես որ գնամ տուն, աղջիկս ծնունդը շնորհավոր էլի։ Հիմա երևի լավ նեղացած կլինեն տանը ինձ անից։ Մի խոսքով։ Այսքան առավոտը մի պահ հիշեցի, հետո որ մտքերով էի լարված է էլի տես բան, ես ուշտ էս խառնվեց իրա։ Մեզ որ լավ մնացեք, ժողովուրդ ջան, միասնական լինենք, որովհետև միայն այդ պարագայում մեր երկիրը, մեր ժողովուրդը հաղթանակած դուրս կգա այս ամեն ինչից։ Մաքուր պահենք մեր երկիրը, որովհետև այստեղ մենք հավերժ ենք ապրելու։